Այսօր երեկոյան Երևանի ժամանակով ուղիղ 22-ին Լյուքսեմբուրգում կմեկնարկի Դյուդելանժ Արարատ Արմենիա Եվրոպա լիգայի փլեյոֆ փուլի պատասխան հանդիպումը։ Մեկ շաբաթ առաջ Երևանում Հայաստանի չեմպիոնը դրամատիկ պայքարում վերջին րոպեին խփած գոլի շնորհիվ 2-1 հաշվով հաղթանակ կորցրեց Լյուքսեմբուրգը ներկայացնող թիմից։ Հայկական ակումբին խմբային փուլից ընդամենը 1 քայլ է բաժանում։ Եթե պատասխան խաղն ավարտվի Արարատ Արմենիային ձեռնտու հաշվով, ապա արդեն վաղը Մոնակոյում խմբային փուլի վիճակահանության ընթացքում կհնչի նաև Արարատ Արմենիա անունը։ Հիշեցնենք, որ Արարատ Արմենիայի արդեն իսկ գրանցած արդյունքը բացառիկ է անկախ Հայաստանի ֆուտբոլի պատմության մեջ։ Մինչ այս Հայաստանը ներկայացնող որևէ ակումբ այս փուլին չի հասել։ Հայաստանի չեմպիոնի անցած ուղին այսպիսին էր. Եվրոպական մրցաշրջանն Արարատ Արմենիան սկսեց Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլից ուժերը չափելով շվեդական ԱԻԿ-ի հետ։ Այդ դիմակայությունում հայկական ակումբը պարտվեց 4-3 ընդհանուր հաշվով, սակայն UEFA-ի կանոնակարգի համաձայն հնարավորություն ստացավ շարունակել պայքարը Եվրոպա լիգայի որակավորման երկրորդ փուլում։ Մրցակիցը Ջիբրալթարը ներկայացնող Լինկոլն էր։ Երկու խաղերի արդյունքում Արարատ Արմենիան հաղթանակ տարավ ընդհանուր 4-1 հաշվով։ Դե իսկ արդեն երրորդ փուլում Հայաստանի չեմպիոնը մրցեց Վրաստանի անցած առաջնության հաղթող Սաբուրթալոյի հետ։ Այդ դիմակայության Երևանյան մասը ավարտվեց հայկական ակումբի ցավալի պարտությամբ, սակայն պատասխան խաղում Արարատ Արմենիայի տղաները 2 անպատասխան գնդակ ուղարկեցին մրցակցի դարպասը ու անցան արդեն այս փուլ։ Նախախաղային ասուլիսի ընթացքում թիմի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանն ընդգծեց, թեև ոչ ոքին էլ իրենց բավարար է, բայց այդ արդյունքն իրենց չի գոհացնի։ Մենք պետք է նույն կերպ խաղանք՝ պաշտպանվելիս ագրեսիվ, էֆեկտիվ հարձակման գծում։ Մինասյանը հավանում է Դուդելանժի խաղը։ Նրանք սիրում են գնդակով խաղալ, տիրել գնդակին, պետք չէ նրանց ժամանակ ու տարածություն տալ։ Արարատ Արմենիան խմբային փուլ անցնելով պատմական հաջողություն կգրանցի։ Այդուհանդերձ, ըստ Մինասյանի, խաղից առաջ ֆուտբոլիստերին հավելյալ ոգևորել պետք չէ։ Իրանց հակառակը մի քիչ ավելի շատ պետք է թուլացնեն սենց խաղից առաջ, որպեսզի իրանք չափից ավելի պատասխանատվություն չվերցնեն իրանց վրա, որտեվ դա կարող հակառակ բաների բերի։ Ինչ վերաբերում է իր գլխավորած թիմի խաղին, ընդհանրապես Մինասյանն անկեղծանում է, համագործակցության մասով այն դեռ իրեն չի գոհացնում։ Դա միանգամից չի լինի, եթե չեմ սխալվում, 2 ամիս ընթանում թիմը իրար հետ 5-6 նոր խաղացող ունենք։ Ես բացի Եվրոլիգայից մեզ պետք է իրանք հարմարվեն նաև Հայաստանի առաջնությունը, դա էլ է ժամանակատար։ Չնայած պատասխան խաղից առաջ բուկմեքերներն ավելի շատ հավատում են Արարատ Արմենիայի խմբային փուլ դուրս գալուն, Մինասյանն ընդգծում է, շանսերը 50-50 են։ Հանդիպումը կհեռարձակի հանրային հեռուստաընկերությունը։ Հայկական ակումբը նաև բացօթյա դիտում է կազմակերպել Կարապի լճի տարածքում, ինչպես նաև Սարյան Մաշտոց հատվածում բացված նորայգում։